շատերը այսօր որպես ծնողներ։ Այս ավանդույթը կար այս դպրոցում եւ չգիտես ինչու ինչ պատճառներով այն դադարեցված էր եւ քանի որ սա շատ նշանակալից տարեթիվ էր 50 տարին է լրանում դպրոցի ես որպես դպրոցի տնորեն ուզեցի վերականգնել այս գեղեցիկ ավանդույթը։ Մենք այսօր ընդհանրապես հարցախույզ ենք անում դպրոցներում եւ որից հետո ընդհանուր կարծիքն արդեն ձևավորվելուց մենք այս խնդիրը կներկայացնենք եւ կրթության գիտության նախարարությանը եւ Երևանի քաղաքապետին ընդհանուր քննարկումներից հետո արդեն որոշում կկայացվի եւ հաջորդ տարին արդեն կհասկանանք ինչպես պետք է անել։